Եկեք մեծահարուստը մեր քով շատ շատ է։ Այդ մեծահարուստները մտածե միլիոն կես ժողովուրդ պայելն է հասարակ բան է։ Մեզիպես հասարակ մարդ կազմել։ Մեր թեթև աշխատանքը կազմակերպեն մարդիկ իրաստանները կպայեն։ Բայց միլիարդատերը շատ են իրոք։ Ժողովրդը։ Ինչ կա զարմանալու։ Հայենք, չէ՞։ Իսկ գյուղում այդ օլիգարխներ կան ձեր գյուղում օրինակ։ Այո, ես եմ։ Հա, առանց զարմանալու ես եմ։ Օլիգարխ սոված։ Արավոտ կելեմ, կսեմ կարտոշկա որից ճարեմ, որ խաշեմ ու դեմ։ Չէ, չէ, չէ։ Այսքան այդ կան ծայրահեղ։ Հա, ի՞նչ։ Ժողի վիճակը։ Հա, ի՞նչ։ Հենա գնացեք հենա բանկերի դռները տեսեք, ինչ կան գյուղացի մարդիկ կայնած, մեկը չորնի սպիսակ, մեկը եսի միջ վարք չեն գրա վերցրել գոնե։ Աբրի, որ դա թալանի միջոց է, չէ՞ վարք տալը մարդու։ Սոված մարդու մերեն ուտան տրացենտը վրա դան մեկի տունը կառնի, մեկի անասունը գոմից կանեն։ Ի՞նչ էսի աբրել չի։ Եթե ասելեն որ միլիարդատերը շատ են Հայաստանում քան Ամերիկայում, դա շատ ճիշտ է։ 6 հոգի են, թե 7 հոգի սա Հայաստան։ Մնացած սա ռաբ է։ Հավ նախկինում ոնց է։ Նախկինում շատ լավ էր սովետական միջազգային։ Մենք աշխատանք կան, գյուղացի դիշտիր արտիկ աշխատիր, գուկար իր տունը։ Այսքան զուտ գյուղատնտեսությամբ հնարավոր չէ։ Գյուղատնտեսություն դե ջուրուն էինք մանտաշից կանալը գուկար, կարտոշկա գցանեին, էսկենեին, ընկել էին մեր քարի երգիր է, մենք էլ բան չունենք։ Հող չունենք։ Այն իր ապատկեն զարգ այսքան քարեր է գելնիդ։ Այդ քարերը մշակել է պետ սարի գլոխը, հող ունենք, ոչ ջրովի է, ոչ բանում է պետք է։ Ծախսը տեստից ելես ծորենը ցանես, չես կրա քաղե բերի։ Ծախսը ավելի շատ կնստի, քան բերելը։ Ինչ էլ էս գյուղացին։ Մենք թեթև հողերս ունենք, ստեղ 5 սոտ կոշյուրոր կարտոշկա գցանեն, ճիշտ է տղեկ։ Ջուրը կանալը մանտաշի գույցուն չունի, հետաքրքրվող չկա, գոնե մոտ հետո բանը ջուրը տվեք, պահանջեք գյուղացուց, օգնեք, որ գյուղացին է կրանա իր ինչպես է բեջարը իր ունեցվածքի, ինքը գոնե իր գլուխը փայի, ոչ մի բան, սա մնացել է, նայես երիտասարդություն, սա ախու կարոդ են, թե գարունը ով պետք է խապետանի Ռուսաստան կամ փող կա կամ չտա, որ քանի մանը դերեն իրաց պարկերը տա, եթե կրանան է պարկերը տա։ Շատ շատ են գնացողները։ Ծայրահեղ։ 100 տուն դուք գերա։ Նա է թե նոր նորնդիր վարչապետը։ Նորնդիր վարչապետը թե կրծավ մե բանով օգնե գյուղացում ման թե ես միշտ հերոստացուց նայում եմ մարդը բոլեմեն է նորմալ բաներ է ասում։ Եթե դի բան եղա որոշ չափով լավացավ գյուղացու կանքը, չէ, չէ, ոչ մի բան։ Ասի քարտուն դա դարգ է, հա, հիմա սպահի։ Շատ, շատ 100-ից ավել է։ Շրիֆ փակ դռներ են, հա։ Այսպես բոլորն աշես, ես ոչ մի բան։ Մեկ, երկու տուն մնացած սաղ դա դարգ ցածը մեր տարածքը։ 400 հաշագերտից կամեն է, չէ՞, 100 ալ։ Քանի 400։ 400 հաշագերտ ենք ունեցել մենք ժամանակին։ 100 հոգի։ Հիմա 100։ Հիմա 102 երեք ունենք։ Բայց մեր ժամանակում, ալդակ ես դբրոցոր գնում եմ։ 3 դասարան է 20, 3 դասարան է 26 հոգով ABG։ Պատկերացր, այս քիմի սա իրար է դեպքում մեր դասարանի չափ չկա սա։ Երկու կոմպլեկտ է դասարանները։ Քեսի ցանուն տանում են թե հենց տարվա սկզբից։ Թե ով որ տունը փագ է գնացել է, բնականաբար երեխին է գնացել։ Դրանը դասարանները երկու դասարան դարձել են երկու կոմպլեկտ դասարան։ Իսկ քանի բնակիչ ունի պաշտոնապես գյուղը։ 100 հոգի, բայց 600 հոգի չկա։ Ես հավանաբար 100 հոգի մարդ չկա։ Գնդերողների մասին եմ խոսում։ Հա։ 100 հոգի բայց չկա մարդ։ Շաղը 200-300 հոգի է Ռուսաստան։ Այ դուք երիտասարդ եք, հիմա ինչով եք զբաղվում գյուղում, ո՞նց եք ապրում։ Հեշտ մանը չենք։ Ես լինում եմ իշխան չեմ։ Բարապան չկա այնից ուրիշի չէ, բան չկա։ Մասնագիտություն ունեք։ Չէ։ Մեստեղ հեշմարտը մասնագիտություն չունի։ Մի խապե։ Չի չունի։ Այն մարդ ուսուցիչ է, մյուսը էլեկտրիկ է, ես ինժիներ ստրայցել եմ շինարարության բաժնում։ Դեմ մեկն է, եսի միջի մասնագիտության, բայց աշխատանք չկա։ Մերսե։ Կոմիդասի գյուղը այսօր այսպես է ծայրային վիճակում։ Ինակ Կոմիդասի Չահամեդի Գիսահակյան։ Այո։ Ուրի շատ ծամեց մարդը։ Մեզ դա պրավայր է եղել, այսօր դու կրթել եք այդ կամարդկանց ու այսօր ձեր երեխեքը գնում են ռուսական կրթություն։ Մեզ պաշտորի մարդիկ են եղել։ Շատ մեզ մարդիկ եք տվել մեր գյուղը, բայց հիմա ինչ բան չկա։ Եսպես որ գնա ժողովուրդը սա սա աշխանավար կերտա։ Մեկը մնան ծերերը,
ամխիտար մարդիկ, ով որ դուրս մարդ չունի։ Հիսա հույսերը դրած սպասեն թե մեկի աղբերը, մեկի հորոխոր տղեն, մեկի տղեն, մի կոպեկ խրգյոր յոլա էր տան։ Չէ, հույսերը կդրած կերտան, վարկ կվերցնեն, կգրինք կրագը, իշխոր ես եմ անենք է կրագը, հիտ չի դեմ ինչ էր։ Անհատական վարկ է վերցրել խմբագայությամբ, այն մեկը չէ կրծե տա, ես է ընգել եմ չորրի ծուցակ եմ ինչ չէ։ Այդ վարկ է չեն տարել։ Չեն տա ուրդ ստարել։ Բանկերը կերտած սկսել որ առիջ այդ իրենք չեք տա։ Ինչի շատ են պաշտկերն եղել, հա, վարկերը չեն մարել։ Մադով մարդ սարկո մարդ, պարոս Սևադա։ Չեն կարծես։ Արհեստավոր եք դուք։ Ինչ։ Հիմա գործ չկա, հա, արհեստավորին էլ գործ չկա։ Հա, դուրս եք գնում, գյուղում եք մնացել, չեք կարող հեռանալ, հա։